վերցեց։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հայտարարությունը 1921 թվականի մարտի 15-ին հայ վրիժարու Սողոմոն Թեհլիրյանը սպանեց Թալիաթին։ Արևմտյան Հայաստանի մուշումը ցույնի շերտերը կհասնի 5 մետրի։ Ադրբեջանի իշխանությունները մարդկության թեմոված հանցագործություններ կատարած են։ Պատմական թվին մայրաքաղաքի հուշարձաններ ու բարեկարգման աշխատանքներ կընթանան։ Անահիտ Բոյաջյանը հարկանկի դուռ կմատուցի Հայաստաններուն։ 1921 թվականի մարտի 16-ի պայմանագրի առնչությամբ 1921 թվականի մարտի 16-ին ստորագրված, բայց միջազգային ճանաչում չգտած դաշինքը Ռուսաստանի խորհրդային թաշնակցային ընկերավարական հանրապետության և քեմալիստական Թուրքիայի ազգային մեծ ժողովի միջև փոլորեց իր 100 տարին։ Ռուս-թուրքական կողմերու հանցաբարդ այս համաձայնության ըստ էության գվերացներ Հայաստանի գորուսները, անոնք միևնույն ժամանակ ոտնահարեցին միջազգային չափանիշներն ու սկզբունքները, առանց հայկական կողմի մասնակցության և համաձայնության Գոմերու որոշմամբ Կարսի նահանգ և Սուրմալուի քավարը գհատկացվին Թուրքիով, իսկ Նախիջևանը կդրամատրվի Ադրբեջանի խնամակալության։ 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայի այս թաշնակիրը Հայաստանին վերաբերող հատվածը միջազգային իրավունքի խախտում է, որովհետև թաշնակիրի ստորագրող Գոմերը ոտնահարելով հայկական կողմի միջազգային օրենջանցված բոլոր իրավունքները և առանց վերջինիս համաձայնության կստորագրեն Հայաստանի տարածքները վերապաշտպանման ենթարկող այս պայմանագիրը։ Ռուսաստանի խորհրդային թաշնակցային ընկերավարական հանրապետություն և քեմալիստական Թուրքիո ազգային մեծ ժողովը թաշնակիրը կնքելու բահին միջազգային իրավունքի ենթակա չէին հանդիսանար։ Այս իսկ պատճառով պայմանագիրը իրավական ուժ չի գրեր միջազգային իրավունքի համաձայն։ Քեմալիստական Թուրքիո ազգային մեծ ժողովը պայմանագիրի ստորագրության պահին հանդես եկած էր Մուստաֆա Քեմալի անունով, որու նկատմամբ մահվանդադավճիր կայացված էր արդեն 1920 թվականի մայիսի 11-ին միապետական կառավարության ռազմական թատարանը հերակա մահվանդադաբարդեց Մուստաֆա Քեմալի և անոր ուղեկիցներուն։ Իսկ այդ թվականին առաջ Թուրքական ռազմական թատարանի գոմը և որ իբրև հանցակործ փախուստի մեջ էր։ 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայի մեջ կնքված թաշնակիրը անօրինական է և միջազգային իրավունքի դեսանգյունեն ուժ չունի։ Ուստի Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը հայտարարե, որ չի ճանչնար 1921 թվականի մարտի 16-ի Մոսկվա ստորագրված պայմանագիրը, նաև անոր հաջորդող նույն դարվա 1921 թվականի հոկտեմբերի 13-ի Գարսի պայմանագիրը ստորագրված Սովետական Հայաստանի բոլշևիկյան իշխանության և քեմալիստական Թուրքիո միջև։ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախակա։ Սողոմոն Թեհլիրյանը հայ ազգային ազատագրական շարժման վերապրող և ազգային հերոս է, ով իրականացուցած է հայոց դեմ կատարված ցեղասպանության գլխավոր կազմակերպիչներեն մեկի՝ Թալիաթի մահավճիրը։ Սողոմոն Թեհլիրյանը ծնած է 1896 թվականին Փակարիջի մեջ Արևմտյան Հայաստանի մեջ, որտեղ ստացել է իր նախնական կրթությունը, ապա ուսումը շարունակել է Երզնգայի կենտրոնական ուսումնարանին մեջ, որը ավարտել է 1912 թվականին և 1913 թվականին փոխադրվել է Սերբիա։ Առաջին համաշխարհային պատերազմը սկսած ժամանակ անմեկներ Հայաստան, ուր մասնակցել է գամավորական շարժմանը Անտրանիգի քունտի մեջ։ 1915 թվականին Թեհլիրյանը վերաբերել է ցեղասպանությունը, ինչը շատ մեծ ազդեցություն ունեցել է անոր կյանքին։ 1921 թվականին Թեհլիրյանը մասնակցել է Թաշնակցության Նեմեսիս գործողությանը, առաջադրանք ստանալով սպանել Եղերնի գլխավոր կազմակերպիչներեն մեկին՝ Թալիաթ Փաշային։ Նույն տարվա մարտի 15-ին Բերլինի Շարլոտենբուրգ թաղամասի Հարդենբերգ փողոցին Սողոմոն Թեհլիրյանը քնթագահարել է Թալիաթին և ձերբակալ վեր է։ Սակայն 1921 թվականի հունիսի 2-ին գերմանական թատարանը անբարդ կճանաչե Սողոմոն Թեհլիրյանին։ Վերջերս կպաշտպանվեր 3 թատախազներու կողմէ, որոնց մեկը բժիշկ Թեոդոր Նիմայերն էր, օրենսդրության պրոֆեսոր Քիլի համասարանեն։ Արդարացված Թեհլիրյանը երկար տարիներ ապրել է Հարավսլավիայի մայրաքաղաք Բելգրադի Տալմադինգա փողոցի Թիև 78 դանը։ 1945 թվականին ետք բնակությունը հաստատել է Ամերիկա Միացյալ Նահանգներու Ֆրեսնո քաղաքին մեջ, որտեղ մահացել է 1960 թվականի մայիսի 23-ին։ Ի հիշատակ Թեհլիրյանի հուշարձան տեղադրվել է Ֆրեսնոյի մեջ, Թալինի շրջանի Մաստարակ գյուղի և Երևանի մեջ։ Արևմտյան Հայաստանի մուշ նահանգի մեջ առաջինի դեղումներու պատճառով երթևեկի համար փակված գյուղական ճանապարհներուն կշարունակվի պայքարը ցույնի թեմ։ Մարտի դեղացած առաջինի և փուքի պայմաններուն ցույնամաքրում իրականացնող խումբերը դժվարությամբ առաջ կշարժվին այն ճանապարհներով, որտեղ ցույնի հաստությունը կհասնի 5 մետրի, իսկ ցույնի գույդերեն թունելներ առաջացերեն։ Ձովի մագարտագեն 2600 մետր բարձրության վրա քիշեր ու զորքրտնաջան աշխատող խումբերը ցույնի զանգվածները մաքրելով քայլ առ քայլ առաջ կընթանան։ Անոնք բացել են գյուղական 55 ճանապարհներեն 89, այժմ կշարունակվի աշխատանքը մնացած 6 ճանապարհներու համար։
Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը արդահերձ զեկույց հրապարակել է, որում նշված է, որ ադրբեջանական իշխանությունները կատարած են մարդկության թեմ ուղղված հանցագործություններ COVID-19-ի պայմաններուն Արցախի եւ Հայաստանի թեմ զինված հարձակումներով։ Արմեն Պրեսին այս մասին հայտնած է մարդու իրավունքներու պաշտպանի աշխատակազմի հանրային գաբերու բաժինեն։ Նշված է, որ մարդու իրավունքներու պաշտպանի այս արդահերձ զեկույցը օրինակներով ու մասնակիտական վերլուծությամբ ցույց կտա ադրբեջանի կողմէ մարդկության թեմ կատարված հանցագործությունները COVID-19-ի աղետի համատեքստի։ Արդահերձ զեկույցի մեջ նշված է, որ չնայած ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի եւ անվտանգության խորհրդի հայտարարություններուն, որ COVID-19-ի պայմաններուն պետք է անհապաղ դադարեցվի բոլոր իրավիճակներուն ռազմական գործողությունները, ադրբեջանը ցերնարգել է ագրեսիա Արցախի նկատմամբ։ Զեկույցը կուղարկվի միջազգային համապատասխան գարույցներուն, Հայաստանի Հանրապետության Պետական մարմիններուն գսվի հաղորդակցության մեջ։ Հայաստանի զարգացման հիմնադրամի ֆինանսական միջոցներու հաշվին Հայաստանի պատմական մայրաքաղաք Թվինին թանգարանացնելու եւ հարագից տարածքներու բարեկարգելու ծրագիրի շրջանագին 2016 թվականին մշակվել եւ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության համացանեցմանը ներկայացվել են Թվին մայրաքաղաքի բարեկարգման եւ շարք մի եկեղեցական կառույցներու վերականգնման քիդանախագծային փաստաթուղթերը, որոնք համացաններ են լիազոր մարմինի կողմէ։ Արմեն Պրեսին այս մասին հայտնազի Հայաստանի Հանրապետության Գրթության, Քեդության, Մշակույթի եւ Սպորտի նախարարության Թվինի մեջ առաջին բեղումներուն իրականացվել են Նիկողայոս Մարը, թերևս 1899 թվականին, այնուհետև անոնկրած են բարբերական փնույթ։ 2019 թվականին Թվին մայրաքաղաքի բեղումներու արշավախումբը գլխավորած է պրոֆեսոր Բեդրոսյանը, անդամներ Հակոբյան, Բաբայան, Ժամգոցյան, Քոչարյան, Ղաֆաթարյան և Մարդիրոսյան։ Անահիտ Բոյաջյանի ելույթ ունեցավ մարտի 13-ին The Voice-ի բեմին, Ժակ Վանսան Բաքվյանի եսկերեզման եմ ստեղծագործությամբ։ Հայասկի մեր երկիչ հեղինակը գաբրի Ֆրանսիայի մեջ, ելնելով երաժիշտներու ընտանիքեն, անմիջտ ընկղմվել է այս տիեզերքի մեջ, հայկական ավանդական երաժշտության մեջ։ The Voice-ի բեմին Անահիտի հետ կնվագեր անոր եղբայր Ազադը, հարվածային քորձիկներով, և հայրը Հակոբը դուդուկով։ Ան կգադարե երգը, որը ոգեշնչված է հայկական ավանդական երգեն, հարկանկի դուրք մատուցելու համար իր հայրենի ժողովրդին և խթանելու համար այս երաժշտությունը։ Անահիտ Բոյաջյանի երկադարումը մեկնաբաներ է, որպես հայեր, մենք կուզենք խաղաղ ապրիլ մեր նախնիներու հողի վրա։ Առանց ճշտամանքի, համընդհանուր խաղաղության և հույսի այս ուղերձն է, որ ես կուզեի փոխանցել։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Անահիտ Բոյաջյանի քեդաշեն ստեղծագործությունը։ Սարվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արիոմեդիան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։